Play with me and all my friends? Այսօր միասին կնայենք ամենասարսափելի տեսանյութերը, որոնք ֆիքսել են տեսախցիկները։ Այս տեսանյութը 2001 թվականին նկարահանվել է Մեքսիկայում և մինչ օրս համարվում է իր տեսակի մեջ ամենասարսափելիներից մեկը։ Երեխաները սկսեցին իրենց տարօրինակ պահել խաղից հետո։ Նրանք սկսեցին զգալ տրամադրության հանկարծակի փոփոխություններ։ Señor Jesús, libérala de todo mal. Por tu sangre preciosa, rompe las cadenas, Señor. Alma, sierva, líbrala de todo mal, dale tu paz. En nombre de Jesucristo, espíritu inmundo, márchate. No tienes poder aquí. Que la luz divina la cubra, Señor. Abre tu misericordia sobre ella. Mi hermano, por favor. Tengo mucho miedo. Ինչ եք մտածում։ Արդյոք այս աղջիկը դևերով բռնված է։ Անցնենք երկրորդ տեսահոլովակին։ Մի տղա գիշերը ձկնորսություն էր անում, երբ հանկարծ լսեց մի կնոջ լաց։ Մոտենալով, տղան ափին տեսավ մի տարօրինակ աղջկա, ով իհարկե բոլորովին էլ մարդ չէր թվում։ Dios mío. Տղան մոտեցավ, բայց վախենալով անմիջապես փախավ։ Այս դեպքից հետո նա հրաժարվում է ձկնորսությամբ զբաղվել այս նույն վայրում։ Այս տարօրինակ ձայնագրությունը 2025 թվականին հայտնվեց TikTok-ում, առանց որևէ մանրամասնության։ Եկեք նայենք։ ¿A qué me acerco? Ակնհայտ երևում է ինչ-որ մեկի գունատ դեմքը։ Անբացատրելի է միայն մեկ բան՝ պահարանի բացվելը և դեմքի հանկարծակի անհետացումը։ Իսկ ի՞նչ եք մտածում դուք։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ 2025 թվականի օգոստոսին Reddit-ի մի օգտատեր մի քանի շաբաթ տարօրինակ ձայներ էր լսում իր տանը։ Սկզբում ընդհանրապես ուշադրություն չէր դարձնում, իսկ հետո որոշեց հասկանալ, թե ինչ է կատարվում, և տեսախցիկ տեղադրեց աստիճաններին, բայց այն, ինչ նա ֆիքսեց տեսախցիկով, սարսափեցնում է։ Պարանորմալ երևույթների հետազոտողները, երբ տեսնում են նման անսովոր անհեթեթություն մեկ տեղում, ամենից հաճախ խոսում են դասական պոլտերգեյստի մասին։ Սկեպտիկները մատնանշեցին վատ անկյունը և անորակ տեսախցիկը, բայց թե ինչ էր դա, մնում է գաղտնիք։ Քաղաքով անցնելիս վարորդը ճանապարհին նկատեց ինչ-որ տարօրինակ բան։ Հստակ երևում է, որ գլուխը չկա, բայց ինչպես է դա հնարավոր։ Մի խումբ երիտասարդներ գնացին լքված, անիծված հյուրանոց, որի անվանումն էր «Կախարդների հանգստավայր»։ Լքված շենքում լսվում էին ձայներ, կարծես ներսում ինչ-որ մեկը կար։ Տեսախցիկներով նրանք նկարել են պատահական կադրեր։ Այս տեսանյութը վերջերս տեղադրվել է Reddit-ում՝ գերբնական երևույթների և միստիցիզմի բաժնում։ Այսօրվա համար այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Կհանդիպենք։